նոր համաձայնագիր։ Այն ուժի մեջ մտնել է իհարկե անցումային դրույթներով է կարգավորվում, մենք այնուհանդերձ շարունակելու ենք ակնկալել, որ Եվրամիությունը լիարժեք ռատիֆիկացնի, վավերացնի այս համաձայնագիրը, ինչու ոչ միայն այն պատճառով, որ համաձայնագրի մնացյալ 20%-ը կարող ենք իրագործել բացառապես Եվրոխորհրդարանի հետ կողմից վավերացնելուց հետո, այլ այն պատճառով, որ այդ համաձայնագրում ներառված քաղաքական ձևակերպումները մասնավորապես Արցախյանի նախնդրին վերաբերող, որպեսզի ստանան իրավական լիարժեք ուժ, այլ չմնան քաղաքական ձևակերպումներ, պետք է ենթարկվեն լիարժեք վավերացման։ Իմ հորդորն է, իմ առաջարկը կառավարությանը հետևյալն է, ներառել Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված համաձայնագրի հիմնական դրույթները և ուղղությունները կառավարության գալիք ծրագրի մեջ, որպեսի համադրելի լինի կառավարության աշխատանքի ծրագիրը Եվրոպական Միության առջև ստանձնած պարտավորությունների հետ։ Կարծում եմ, սա լավ լուծում կարող է լինել բոլորիս համար, որովհետև ակնհայտ էր, որ Եվրամիություն-Հայաստան հարաբերությունները բացի քաղաքական կարևորությունից ունեն նաև իրենց տնտեսական ու բարեփոխումային հարթությունները, այս կառավարությունը իրեն դիտարկում է որպես արագ բարեփոխիչների կառավարություն, և այս տեսակետից կարծում եմ, որ Եվրամիության նման գործընկերությունը կարող է օգտակար լինել։ Կոնկրետ քայլեր են ակնկալվում գերատեսչություններից, որովհետև քաղաքական գործիչները կարող են անել հայտարարություններ, խորհրդարանը իր դերը շարունակել է ունենալ, քիչ հետո դրան կանդրադառնան, բայց յուրաքանչյուր գերատեսչություն պետք է ունենա իր գործողությունների ծրագիրը։ Այս ավանդույթը աշխատանքի դրված էր, ժամանակին առաջին փոխ վարչապետ Վաչե Գաբրիելյանի ղեկավարությամբ ստեղծված էր միջգերատեսչական խումբ, որ իր մեջ ներառում էր համապատասխան շահառու գերատեսչություններին, որոնք պետք է մշակեն գործողությունների ծրագիր։ Ես նույնպես եղել եմ այդ խմբի անդամ, այդ գործողությունների ծրագրի մշակման գործընթացը սկսված էր, կարծում եմ, որ սա հրաշալի հնարավորություն է երկրում արագացնել բարեփոխումների պրոցեսը, ինչ ասեմ նաև, որ նաև Եվրամիության առջև ստանձնած պարտավորությունների կատարում։ Հարցի խորհրդարանական ձևաչափին էլ անդրադառնամ ու պատասխանեմ ձեր հարցերին։ Խորհրդարանական դիվանագիտությունը կարևոր առաքելություն ունի նաև այսօր անկախ մեր ներքաղաքական տարաձայնությունից դրսում ներշահունակել ներկայացնել միասնական ազգային շահը, պետական շահը, որի մեջ մտնում է նաև հիմնական աշխարհաքաղաքական խաղացողների հետ մեր հարաբերությունների ձևավորումը, հատկապես այս համաձայնագրի սահուն վավերացումը ազգային խորհրդարաներում և անդամ երկրների, բայց խորհրդարանի դերակատարությունը սրանով չի սահմանափակվելու, խորհրդարանը ունի վերահսկիչ դերակատարություն, խորհրդարանական վերահսկողությունը տարածվելու է նաև ՍԵՊԱ-ի վրա, խորհրդարանը ունի հանրայնացման դերակատարություն և հասարակական սեկտորի ներգրավման դերակատարություն։ Կարծում եմ, նորից կրկնեմ, անկախ ներքաղաքական խնդիրների հանդեպ մեր ունեցած տարաձայնություններից, սա այն ուղղություններից է, որ խորհրդարանական մեծամասնությունը մեր հանձնաժողովը որպես գլխադասային այս տիրույթում իր ներուժը պետք է գումարի կառավարության ենթադրվող ջանքերին, նորից կրկնեմ առաջարկությունս, կարծում եմ այն շատ կոնստրուկտիվ է ներառել ՍԵՊԱ-ի դրույթները կառավարության ծրագրի նախագծի մեջ, որպեսզի համադրելի լինեն այս երկու կառավարությունները։ Պարոն Աշոտյան, դուք մտահոգություններ ունեք, որ այս նոր իշխանությունը, նոր կառավարությունը հնարավոր է իրականացման հետ կապված։ Մտահոգություն բառը շատ բազմաշերտ ընկալում կարող է ունենալ, հատկապես այսօրվա էմոցիոնալ հասարակական դիսկուրսում։ Կարծում եմ, որ տարվելով, զբաղվելով բազմաթիվ այլ խնդիրներով, չի կարելի և չպետք է աչքաթողանել Եվրամիության հետ և առհասարակ մեր ստանձնած պարտավորությունների կատարումը, ինչու եմ ասում Եվրամիությունը հատուկ եմ շեշտում, նորից կրկնեմ, որովհետև կա հունիսի 1, կա ոչ միայն հնարավորությունների, այլ նաև պարտավորությունների դատա, ժամկետ, և այդ ժամկետից ուշանալը բոլոր դեպքերում դրական չի կարող ազդել և մեր երկրում տեղի ունեցող բարեփոխումների վրա և մեր ստանձնած պարտավորությունների կատարման վրա։ Կարծում եմ, որ Հայաստանի իմիջը միջազգային ասպարեզում կապիտալիզացնելու այսպես ասած ցանկությունը շատ հստակ արտահայտում կարող ես ունենալ նաև այս տեսակ հարաբերություններով։ Ես ունեցել եմ ավարտեմ, ես ակնկալում եմ կոնկրետ քայլեր, ես ակնկալում եմ նաև որպես ոչ միայն քաղաքական գործիչ, այլ նաև որպես խորհրդարանական նախապես նաև հորդորում եմ, առաջարկում եմ սինխրոնիզացնել կառավարության նոր ծրագիրը ՍԵՊԱ-ի հետ, կներեք, որ լա ՍԵՊԱ-ի մասում ավելի կարճ է, ՍԵՊԱ-ի հետ
սինխրոնիզացնել կարողացան նոր ծրագիրը, չեմ ասում, այն պետք է լինի բացառապես ՍԵՊԱ-ի հիման վրա, բայց ՍԵՊԱ-ի դրույթները պետք է հաշվի առնել կարողացան ծրագիրը պատրաստելիս, որպեսզի համադրելի գործողություններ լինեն, այս առաջարկը գործընկերային է, այս առաջարկը կոնստրուկտիվ է եւ այս առաջարկը խորհրդարանական է նաեւ այն տեսակետից, որ այդ միջազգային պայմանագրի վրա խորհրդարանը իր ազդեցությունը ներառումը պետք է ունենան։ Նախորդ իշխանությունը ուներ պատրաստել ծրագործողությունների ծրագիրը։ Ես արդեն պատմեցի նախորդ իշխանության հետ կապված, նախագահ Սարգսյանի կողմից ստեղծված այն միջգերատեսչական խումբ Վաչե Գաբրիելյանի ղեկավարությամբ, ես եղել եմ այդ խմբի անդամ, մենք ունեցել ենք մեկնիստ, մշակվել են համապատասխան նախագծեր, կարծում եմ, որ վստահաբար աշխատանքը զրոյից չի սկսվելու, աշխատանքը պարզապես պետք է ժամանակ գտնել, շարունակել աշխատանքը անկախ նրանից, որ հասկանում եմ, ըմբռնումով եմ մտնում, որ կառավարությունը ունի նաև բազում այլ խնդիրներ, կադրային խնդիրներ, այլ գերակայություններ գուցե, բայց իմ առաջարկը գալիս է նրանից, որ այս խնդիրը նույնպես կարևոր եմ համարում։ Ինչ է կա արդեն։ Ես որքանով որ հասկացել եմ, աշխատանքները նոր են սկսում իմ գործընկերային պարտներ համարում, նաև որպես նախադասային ազնվող ղեկավար եւ մարդու ներառված Հայաստան-Եվրամիացիոն հարաբերությունների խորհրդարանական ձևաչափում որպես պատասխանատու անձ, այս առաջարկությունը նաև հրապարակային է։